Alex, ես որ մտնա Հայաստան։ Որտեղից ես իմացել։ Տիաժից։ Աստիկ կոչել է երեխան։ Բայց դա ոչ մի բան չի նշանակում, ես կյանքում Աստիկին չեմ թողնի։ Աստիկին, որ դուրս գրեմ, մենք ուրիշ տուն ենք գնալու։ Լավ, տեսակ իմ մեկ։ Բարի վերադարձ։ Հուսանք, որ բարի դիմում։ Իզա, պատրաստվի, մեքենան կես ժամից այդ կգա։ Ես մի դեպքում կհավատամ քեզ ասած, եթե դու վերջ տասես կեղծիքին։ Իզա, այդ ամենը տեղի կունենա։ Հա։